Առնա ջեմյան, այսօր էլ Եռաբլուրում դեռ հուղարկավորություններին տեղի ունենում։ Ինչ կասեք ստեղծված իրավիճակի մասին, ի վերջո, մինչև երբ, մինչև ուր։ Այս գեղեցիկ օրը, անկախության օրը, չգիտեմ, մի տեսակ այսօր դխրություն գա, դխրություն գա, լիակատար ուրախություն չէ, մենք այս ազիզորով այսօր տաղումների ենք մասնացում, նոր հենց հիմա երկու հոգի տաղին, մի հոգի էլ նոր փերեցին տակախ, իդես ես ամեն ինչին մորանում ես, որ արդեն դոն է, անկախություն է և այլն, չգիտեմ, չգիտեմ ինչ ասեմ, երկիրը քաոսային վիճակի մեջ է, նորություն չէ, մենք այսօր 4 տարուց ավել է ամեն օր կանտելու պրոսեսի մեջ ենք, կանտում են, ամեն ինչ կանտեցին, այսօր հասել է խնդիրը ընդեղ, որ մեր սուվերն երկրից ներս ամդել թշնամին, մենք զոհեր ունենք, զոհերու քանակը թիվը բահում են, չգիտեմ ինչի համար բահում են, այս փոքր երկրում չկարելի, անգերծ ասեք ինչքան զոհ ունենք, ովքեր են, ինչ են, բահելը որն է, չգիտեմ ինչ ասեմ, երևի, չգիտեմ եթե լսվում է, նվակախումբը, հիմա, երևի մենք ուրիշ ջար չունենք, միակ ջարը, որպեսի ես ամեն ինչը աստիճանապար շտկենք և վերագանքնենք, Նիկոլի հերացումն է և չենք կարողանում անել, այսօր 2 տարի է, փողոցներն ենք, ծույցերի ենք, չգիտեմ վերջը ինչ ալնելու, ես արդեն ուրիշ ձև չկա, ոչ թե միայն, ես բոլորս էլ համոզված ենք, միչև Նիկոլը չկնա, մենք ոչ մեկ բան չենք կարողանալու վերագանքներ։ Պարոն Աճեմյան, այսօր էլ Եռաբլուր Նիկոլ Փաշինյանը բարձրացավ մեծ խայտառակությամբ, ծնողներին քաշքշեցին, բերման ենթարկեցին, որն էր ի վերջո նպատակը, հա, անարգելու նաև զոհվածների ծնողներին։ Եվ չգիտեմ, վախում են թղթակիցներից, Եռաբլուրում արգելել են նկարահանելը, ամեն ինչ արգելել են, Եռաբլուրը իմ սերունդն է, մենք, մեր ընկերներն են, մեր աչքի առաջ Եռաբլուրը սկսեց, առաջի օրից մինչև այսօր ընդլայնվեց, մենք ականատեսն ենք, մեր ընկերներն են, մեր երեխեքն են թաղված, իսկ ինքը Նիկոլը վախում է, որ հանգարց թղթակիցներ առաջ զոհվածի մի ծնող մի բան ասի, խայտարակվի, վախում է ինք իր կյանքի, Սուլթան Աբդուլ Համիդի մեզ գնում է, գալիս է հազարավոր ոստիկաններով, դեղը չէ, էստեղ Եռաբլուր, այդ տեսակ բան անելու դեղը չէ, օրինակ 44 օրյա պատերազմ կամ այսօր հիմա էստեղ թաղում է, ոյվ է մեկ ԿԲ-յական, ոյվ է մեկ թաղման, Նիկոլ Փաշինյան ներկայացել է, մի զինվորի թաղման, օրինակ ես հիշում եմ ժամանակին ելնում էր զոհեր երբեմն, նույնիսկ երկրի նախագահ Սերժ Սարգսյանը մասնակցում էր թաղման, ես մի օր չտեսա Նիկոլ Փաշինյանը մի զինվորի թաղման մասնակցել, վախ, ժողովուրդ են վախեցած, այդ որ ժամանակին մետրո է մտնում, հեզանի վերքշում, չեմ գիտեն ինչ ես հեռանում են նրան, վերջացա բրձավ, ես մարդը իր առաքելությունը, սատանայական առաքելությունը գադարում է, երկիրը կանտես, բանակը կանտես, Եկրաբակ կանտես, ամեն ինչ կանտես, զենք չունենք ասում է, ոնց զենք չունենք, մենք այնպես, ես ինքս գիտեմ ինչքան զենք ունենք մեր արսենալում, ասեց գումար ունենք, մեզ չեն վաճառում, այնպես հզոր զենքեր ունենք, որ ուրիշները կերազեն, ունենք, ոչ էլ օգտագործեցին, ունենք մենք, զենք էլ ունենք, զինվորի կողքին գանգնող էլ ունենք, բայց որ հրաման չկա, գամք չկա, ես ամենը իրագործելու, այսպես էլ գլնի, վախում են մեզ զինեն, երևի վախում են, ես չեմ միանասով, բոլոր դղեկը հին դղերքը ասում են, գրված դղերքը ասում են, վախում են մեզ զենք տան, ոտով գիտեն այդ զենքի խողվակը, որ ուղղությամբա գնալու։ Ինչու զինվորները նորից այս կռվում էլ մնացին մենակ, հա, կարծես թե կամավորներ, երկրապահներ չկային առաջին օրերին։ Չգիտեմ, դեռ չեմ, անգերձ եմ ասում,
Ներյակ չեմ, գդրված ենք ամեն ինչից։ Պաշտպանության նախարարություն ունենք, սայթ ունեն, Facebook-ի վրա չեմ գրենք։ Մարդիկը ոչ մի դերեկություն ճիշտ չեն դալիս, ոչ մի։ Լավ է թուրքերեն գիտեմ, թուրքերեն հասկանամ, թուրքական Բաքվի ալիքներից ես ավելի մանրամասնություն եւ ուրեր եմ ստանում, կան մեր հայկական ուրերից։ Պարոն Աճեմյան, հիմա նոր ձևաչափ է ձևավորվում երկու կաթողիկոսների, երեք նախագահների եւ երկու Արցախի նախկին նախագահների, ինչ ակնկալիք կարող ենք ունենալ։ Ես ակնկալիքս իմ մեծ է, բայց միջև այն ադեմ, որ մեր ժողովուրդը, հասարակությունը չգիտակցի, իր մասնակցությունը չբերի այս ամեն ինչի, ժողովուրդը իր մասնակցությամբ առաջ չգնա, ոչ մի բան չփոխվի։ Ողջունելի է, բոլորը իրար միանան, ոչ անեն, հրաբարակ իջնեն, ժողովրդին առաջնորդեն, երկու ցերկով գողմ են, բայց ժողովուրդը ինքնեն բերի, իր մասնակցությունը բերի, համոզված են իր առած գործին։ Եթե ժողովուրդը դեղ են չի շարժվում, ինչ անեն։ Շնորհակալ եմ։